Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է, Արարատյան խոհանոցը Արարատ Հոլ ռեստորանից։ Մենք նորից բարձր դրամատուրգությունով ձեզ ենք ներկայացնելու հայկական ավանդական կերակրատեսակներ։ Այսօր նույնպես մենք ունենք հյուր, եւ մեր հյուրն է այսօր ձեզ արդեն քաչ հայտնի Գրիշա Անտինյանը։ Գրիշա Անտինյանը նախ իմ լավ ընկերն է, և միաժամանակ հանդիսանում է նաև հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության ավագ խոհարարների ակումբի համակարգողը, նաև Աֆրիկյանների պանդոկի ավագ խոհարարը։ Չէ, ավագ չէ, խոհարար։ Խոհարարը, Գրիշա ջան, մի ժամանակ, սովետական ժամանակ մեր հայտնի առաջիկ հարդուհարներից Բրեժնևի միայն այդ պաշտոններն էր այդքան թվում էինք, թվում ու չէր վերջանում։ Ողջույն նախ, Գրիշա, և շնորհակալ եմ, որ չմերժեցիր ընտրանքս, և եկար, ինչպես ես նախ հարցնենք։ Նորմալ, շնորհակալություն Սեզրակ ջան, ամեն հաղորդման ասում ես Բրեժնևի մասին, եւ այ Բրեժնևին քիչ հիշենք, մենք մեր յուղի մեջ տապակվենք։ Պաշտոնները շատ-շատ են, միշտ թվում եմ, ես թվում եմ արդեն ժամերը։ Մենք մեր յուղի մեջ տապակվենք։ Ինչ ենք պատրաստել։ Այսօր մենք պատրաստելու ենք գառնու բորանի, բաղադրատոմս ինձ թվում է մեր հեռուստադիտողներին կներկայացվի, մենք կսկսենք նախապատրաստական աշխատանքները գառնու բորանի։ Ինչպես ասվել է, տապակը նախապես տաքացնում ենք ու անցնում ենք մսի նախապատրաստական աշխատանքներին։ Իսկ ես ինչ եմ անելու։ Դու, Սեթրակ ջան, սող կտրի մի քիչ։ Սող կտրեմ, ահա։ Լավ, օգնականի աշխատանք։ Նախապես ինչ որ ասվել է, որ միսը կտրում ենք մկանահյուսվածներին հակառակ, այո, որպեսզի միսը տապակելու ընթացքում համապատասխան փափուկ կլինի, ու որ ասում են ձիք ա միսը, հա՞։ Այո, պինդ ա։ Ձիք միսա, պինդ միսա, դա ոչ մի միս պինդ չի, ուղղակի պետք ա միսը ճիշտ կտրել։ Ճիշտ կտրել և ճիշտ տապակել։ Այո։ Այո։ Գրիշա, մեր հաղորդ, այսօր մենք արդեն մի քանի անգամ հանդիպել ենք մեր հաղորդումներում, քեզ այդ հաղորդման մասին, մեր հաղորդման մասին զգուշացական որևէ կարծիք հայտնելու, որևէ բանով հիշեցրել են մեր հաղորդման մասին։ Իհարկե։ Իհարկե, բավականին շատ արձագանքներ կան հաղորդման մասին։ Այո։ Ասեմ, որ բոլորը շատ հետաքրքրությամբ ու հաճույքով նայում են հաղորդումը, ու բավականին շատ ասում կարծիքներ կան, որ ուսանելի մասը այս հաղորդման ավելի շատ է, քան ասենք, ես չեմ ուզում փնովել մյուս հաղորդումներին։ Չէ, պետք չէ, իհարկե։ Բայց համեմատական, երբ որ անցկացնում են, ուսանելի մասը այս հաղորդումներ, մի քիչ ավելի շատ է։ Հիմա մենք տապակի մեջ լսեցինք կարակ, այո, եւ մի փոքր ավելացրեցինք ձեթ, որպեսզի կարակը ինքը ունի ավելորդ մասեր, հա, իր մեջ, որպեսզի ինքը տապակելու ընթացքում չսևանա։ Դա համար մի փոքր ավելացնում ենք ձեթ, բանում, օբյեկտներում ընդունված է, որ ասեն կարակով տապակած կարտոֆիլ բերեք, հա։ Այո։ Չեմ մտածում սկզբը, հա, ասում եմ, հա։ Կանաչ դոբի է նաև բաղադրության մեջ մտնում։ Այո, կանաչ դոբին մենք մարացնում ենք։ Այո։ Մի քիչ այս անգամ մի քիչ ավելի բարակ ենք անում, որպեսզի ինքը արագ տապակվի։ Այո։ Իսկ երկրատեսակը, որ կոչվում է գառնու բորանի, ինչ ես կարծում, կարող է հենց, կարծեմ բոլորս գիտենք, որ շրջանառվում է այսպես գառնու լոբի հասկացողությունը, լավ լոբի է լինում այնտեղ գառնիում, չէ՞։ Լավ էլ գառը ալնում, ասեն գառնու գառը գառը։ Արդեն մեր միսը մի փոքր արդեն տապակվելուց հետո ավելացնենք կանաչ լոբին։ Այո։ Իսկ լոլիկը կլպելու ենք, թե։ Այո, իհարկե։ Էսպես են, չէ՞, անում, կարծեմ։ Տներում այդպես ընդհանրապես շատ լավ կլնի, որ ասենք մտցնեմ մի փոքր տաք ջրի մեջ, չչարչարվեն։ Ավելացնենք սոխը, հա, Սեսակ ջան։ Շատ լավ, արևմտահայոց խոհանոցը, որի կրողները մեծամասամբ սպյուրկահայերն են, շատ այսպես բարձի թողի չասեմ, բայց չհամակարգված է, շատ չհամակարգված է, և մենք մեր ծրագրում իմիջայլոց մեր հաղորդման շրջանակներում ունենք այդպիսի ծրագիր, որ անպայման պետք է այցելենք նաև
Սփյուռքի մեր գավթ օջախներ, իհարկե դա ժամանակի խնդիր է, բայց մեր ծրագրերում կա, հարգելի հեռուստատեսողներ, մենք անպայման այցելելու ենք, մենք անպայման ձեզ տեղեկացնելու ենք նաև մեր արևմտահայոց հզոր խոհանոցի գաղտնիքներին, հզոր խոհանոցի, հզորագույն, աշխարհի ամենահզորագույն խոհանոցի. Ես առանց արդեն երկմտելու ասում եմ, որովհետև այդ խոհանոցից ոգևորվել են, այդ խոհանոցը օգտագործել են մեր բոլոր հարևանները և ունեցել են իրենց խոհանոցը։ Ինչու՞ միայն հարևանները։ Եվ ոչ հարևանները։ Ասեմ, Լիբանանը, Սիրիան մեր հարևանս հարևան չեն, բայց օգտվել են նաև հայկական խոհանոցից, ինչու՞։ Այո, պատահական չէ, որ արաբական խոհանոց ասելիս միշտ հիշում են ամենազարգացածը, այսինքն դոմինանտ վիճակի մեջ է Լիբանանյան Սիրիան։ Եվ այստեղ պատահական չէ, որ ամենամեծ հայկական գաղթօջախներն են այնտեղ և դրանից է հենց ածածվում, ես դրա համար է, որ այնտեղի խոհանոցը զարգացած է։ Այսինքն այստեղ համագործակցելու, հարգելի հեռուստատեսողներ, համադրելու և համագործակցելու արդյունքում է, որ խոհանոցը զարգանում է, այնպես որ մենք այստեղ ազգայնական որևէ դրսևորում չենք ցուցաբերում, չնայած կարող ենք նաև, իհարկե մենք պետք է լինենք նաև ազգայնական, ինչի պետք է մենք ազգասեր լինենք, ավելի լավ է, քան թե ազգայնական։ Ինչի ոչ ազգայնական, ազգայնականը այդքան ասենք ընդունված չի աշխարհում, իսկ ազգասերը ցանկացած մարդ կարա սիրի իր ազգը ու պարտավոր է սիրի իր ազգը։ Ես կարծում եմ մանավանդ խոհարարելիս համար և ընդհանրապես բոլոր ոլորտներում որևէ մասնագետ նախ պետք է լինի հայրենասեր, նախ պետք է մտածի հայրենիքի մասին, ինչ գործունեություն որ ծավալում է, նա պետք է իրեն աշխատանքի որևէ ընթացքում մտածի առաջնային իրեն հայրենիքի համար և հետո արդեն մնացած և այլ բաների մասին։ Լոլիկից հետո կարծեմ արդեն ընկույզը պետք է ավելացնենք, հա՞, ընկույզը կարող ենք խոշոր-խոշոր այդքան էլ չէ մանրացնենք, ես սխտորը։ Չէ, այդքան պետք չի մանրացնենք, ուղղակի պետք է մի փոքր ասենք հնարավորին ես հենց անել, որ շատ խոշորել չլինի։ Ընկույզը նույնպես բնորոշ է գառնիին, չէ։ Իհարկե, արդեն ձեր հաղորդումներից մենք տեսանք, որ նաև արիական խոհանոցի մեջ է օգտագործում ընկույզը, արիական խոհանոցի մեջ ես մենք տեսանք, որ օգտագործում է խոշոր կտորներով։ Այո, այո, և շատ էֆեկտիվ էր։ Ես ասեմ, որ ես նույնիսկ չէի մտածում, որ այդպես էֆեկտիվ կլինի, ես ուզում եմ կանաչին ու սխտորը միասին խառնած լսնեինք, լավ, ինչև է, մարվանդակ վերցնենք։ Խառնենք, իհարկե, մարվանդակը շատ կարևոր է, իհարկե, ուզում ես սխտորը, կանաչի հետ խառնես, ստրեջին։ Եվ խառը կանաչի, հա՞, հա՞, սամիտ վերցնենք, ասպրան և համը։ Համքեղ։ Համքեղ, մաղադանոս, Գրիշա, ես շատ ուրախ եմ նաև, որ ես հաղորդումը մեր ծրագիրը, մեր հեռուստահաղորդումը դիտում են նաև Սփյուռքում և շատ եմ ուզում, որ մենք անընդհատ անդրադարձ ունենանք, անդրադարձ անենք մեր Սփյուռքի բարեկամներին, որովհետև մենք հայրենիքում ենք և որոշ առումով ապահովված ենք, այսպես, մենք ապահոված ենք ձուլվելուց, սենց ասենք, այս մեր հայրենակիցները կարիքը ունեն հայեցի կեցվածքի, հայեցի հաղորդումների, հայեցի դասերակցության ինչու՞ չէ։ Եվ մենք հարուզում ենք նաև, որ ազգային ավանդական կերակրատեսակներ օգտագործելուց մենք ավելի հայեցի ենք դառնում, հետևաբար մենք շատ պետք է անդրադարձ անենք մեր հայրենակիցներին և խորհուրդ տանք, որ միշտ օգտագործեն ավանդական և հայկական կերակրատեսակ։ Հիմա, Սեցակ ջան, մեր գառնու բորանի վրա ավելացնում ենք նաև կտրտած լոլիկը։ Այո։ Գրիշ, ես մի հատ ուզում եմ մի բան նաև առաջարկեմ մեր հեռուստատեսողներին։ Այդուհետ ասա, թե ինչ համեմունք ենք էլի ավելացնելու, ես առաջարկում եմ կանաչի հետ, հարգելի հեռուստատեսողներ, հիմա ցուցադրեմ դա, կանաչի հետ խառնենք համեմունքը և վերջին պահին կանաչի սխտորի հետ նաև այն համեմունքները, որոնք որ դու արդեն գիտես ինչն ենք ավելացնելու, միասին ավելացնենք և ունենանք ավելի էֆեկտիվ, ավելի հաճելի համային ականջներ։ Հիմա Սեցակ ջան, ավելացնենք աղը, իսկ մնացած համեմունքները արդեն կավելացնենք կանաչի և սխտորի հետ։ Կարմիր պղպեղ, սև պղպեղ, վայրի նաև
տարբեր մենք արդեն օգտագործում ենք եւ վայրի սամիթի սել։ Այո։ Այսպես խառնենք։ Հարգելի հերոսադիտողներ, փորձեք այսպես համեմել կերակրատեսակը վերջին պահին, իհարկե պետք է սա ի նկատի ունենակ այս խառնուրդը, նորից եմ կրկնում, սխտոր, մանդակ, խառը կանաչի, պղպեղ կանաչ, պղպեղ սև եւ կարմիր եւ վայրի եւ սամիթի սեր մեր ավացած։ Մի քիչ տրորում ենք, դուք արդեն կարող եք այս մասով զգալ համը եւ վերջում ավելացնել ընկույզը։ Հիմա Սենսակ ջան, ավելացնենք ընկույզը, հա՞։ Մի փոքր ընկույզը տականա։ Այո։ Մի փոքր փափկի։ Լավ։ Եվ վերջում արդեն կավելացնենք մեր կանաչիները։ Շատ լավ։ Ես կարող եմ արդեն պատրաստել նույնիսկ մատուցման ապսեն կարող ենք պատրաստել, այո։ Գրիշա, մեր հերոսադիտողները, գիտես, որ իրենք էին նաև դիմել, որ մենք մի քանի հաղորդում նույնպես միասին վարենք։ Ինչ կարծիք ես, ինչն է, որ մեր… Շատ դրական կարծիք ունեմ, ուրեմն հասարակությունից, ժողովրդից եկող բաղադրատոմսեր կան, որ իհարկե դա մեր կազմակերպությանը պետք են, անհրաժեշտ են, ու մենք պետք է հնարավորինս աջակցենք մեր ժողովրդին ներկայացնելու նմանատիպ բաղադրատոմսեր։ Այո։ Շատ լավ։ Հիմա արդեն կարելի ավելացնել մեր կանաչի եւ սխտորի խառնուրդը։ Նախավերջի համեմունքը։ Մենք գիտենք վերջի համեմունքը ոնց ենք մենք համեմում։ Եվ արդեն մեր կերակրատեսակը պատրաստ է, կարող ենք լցնել արդեն մատուցվող ապսեի մեջ։ Ահա։ Շատ լավ։ Հարգելի հերոսադիտողներ, ես երևի սենց կանգնեմ, որպեսզի մեր հերոսադիտողը այդ լցնելու պահն էլ տեսնի։ Իսկ մենք ասում ենք, ինչ պատրաստենք այսօր, կամ ինչ պատրաստենք հյուր ունենալու դեպքում, հաստորեն մենք շատ կերակրատեսակներ կարող ենք պատրաստել ավանդական բաղադրատոմսերով եւ վստահ եմ, որ պատրաստելուց դուք կտեսնեք, որ մի փոքր Սեթրակ ջան հաջողություն արկա է, մի քիչ կարմիր բիբար ցանեմ կողքերը, որպեսզի գեղեցկանա ինքը։ Ընդհանրապես վերջին համեմունքը, որ մենք որոշենք, սա մեր հոգու ջերմությունն է եւ մեր բարյացակամ ժպիտը։ Այո։ Արարատյան ժպիտը։ Արարատյան ժպիտը, այո, հարգելի հերոսադիտողներ, կերակրատեսակը, որը կոչվում է Գառնո Բորանի, պատրաստ է եւ այն սպասում է իրեն ճաշակողին։ Փորձեք պատրաստեք եւ կտեսնեք, որ հաջողությունը շատ հաճելի հոտ ունի։ Բարի ախորժակ։ Եթե հոտը լավնա, համը չենք կասկածում։ Գառնո Բորանի Տավարի միս 200 գրամ, լոբի 150 գրամ, սող 150 գրամ, լոլիկ 150 գրամ, կարակ 20 գրամ, ձետ 20 գրամ, պոպոկ 50 գրամ, սխտոր 20 գրամ, աղ, պղպեղ, բարի ախորժակ։